եղբայրներ և քույրեր, այսօր ինչ կսպասվի ինձ մեզ 111 տարի հետո, երբ հայոց ցեղասպանության վերոհիշյալ սերունդեն ծնած եմ ես, ծնած եմ ցեղասպանության որբերեն, զրկված բաբերուս ու մեծ մայրերուս կուրկուրանքեն, ինչպես նաև բոլոր ազգականներեն։ Ծնած եմ օտարության մեջ, գաղթականության մեջ, աղքատության և զրկանքի մեջ։ Ծնած եմ այսպիսի ճակատագրով, որ հետևանքն է անցյալի պատմության ու քաղաքակրթության, ասիկա ժառանգեցի պատմութենեն ու այն ժամանակի քաղաքակրթութենեն, ասիկա է այն ինչ որ գուզեր չարակորձ թշնամին մեր հայ ազգեն, մեզ բնաճանչել։ Այս ամբողջը տվեցավ Սուրբ Հարության զատկական ժամանակաշրջանին, պատահեցավ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հարության օրը, ասիկա է այն ինչ որ մարտասման ոճրագործը հաշվի չէր տեսած, ասիկա է այն ինչ որ անմոռացած էր, թե կյանքի դերը Աստված է և մեռելներեն հարություն արած Տիրոջ զորությունը մարդը չի կրնար վարարնել։ Անմոռացած էր հաշվի առնել, թե ոչ ոք կրնա կառուցանել կամ գործանել ժողովուրդը, որ հաստատված է Տիրոջ հավատքի մեջ։ 1915-ի հայասպանության որբերը վերականգնվեցան, ավերակներու մեջ են դուրս եկան, գազմեցին իրենց ընտանիքները, կենտանացուցին իրենց գրոնական արժեքները, իրենց խորունկ ժառանգության և իրենց հաստատուն պատկանելիության։ Ոտքի հանեցին հայ ազգը աշխարհի 4 կողմերը, զորավոր և ավելի խոր, քան որևէ ուրիշ ժամանակ, գիտության և գյուտերու ասպարեզեն ներս, արվեստի ճարտարապետության մարզերու մեջ և այլ մասնագիտական միջոցներով ծառայություններ ընծայեցին իրենց ազգին ու համայն մարդկության։ Այո, սիրելիներ, այսօր ինչ խոսիմ ցեզի, երբ կտեսնեմ ցեղասպանությունները մեր շուրջը, այս տարուս մեջ մտքի վերածնունդի և արհեստական իմացականության դաշտերեն ներս։ Կտեսնենք, թե ինչպես հոգևորականներ, arczepiskopոսներ, քահանաներ և անմեղ հավատացյալներ կառևանգվին ու կսպանվին արհեստական ժողովրդավարության անունով։ Այս իրավիճակի մեջ չեմ կրնար մոռանալ մեր նահատակը Սուրբ Իգնատիոս Մալոյանը, որ կյանքը զոհեց իր Տիրոջ և իր ժողովրդին համար։ Այսօր ինչ պիտի ասեմ ցեզի, երբ կտեսնեմ, որ մեր շուրջը ցեղասպանությունները կբազմանան ու կդարածվին ամբողջ աշխարհի մեջ, և ոճրագործը նույնն է, նույն ոճրագործն է, որ գուզե վերացնել մարդկային արժեքները ու սկզբունքները, մարդկային քաղաքակրթությունները։ Մեկ խոսքով գուզեր մեզ անհետացնել այս աշխարհից։ Ինչ գուզեք ինձ մեզ լսել այսօր, երբ մեր աչքերով կտեսնենք, թե ինչ կկատարվի մեր շուրջը։ Անոնք մեր եղբայրներն ու քույրերը սպանվեցան և դեռ այսօր կսպանվին։ Անոնք մեր եղբայրներն ու քույրերը
ողջ տաղվեցան և գտաղվին այսօր։ Սակայն անոնք մեր եղբայրներն ու քույրերը անմեղներ էին և են այսօր։ Ներկայի սարսափելի պատկերները, որ կտեսնենք, մեզի կհիշեցնեն անցյալի մեջ այն դխուր և մութ օրերը, որոնց մե անցան մեր նախահայրերը, մեր հարազատները, հայ որդիները։ Ուստի ինչ կսպասեք ինձ մե այսօր, բացի ճանասիրաբար ու լրջորեն գործել իսպաս խաղաղության մեր ընկերության մեջ, ինչպես նաև մեր արար հայ ասորի հույն և այլ ժողովուրդներու հասարակություններու մեջ, որոնք համտեսեցին հալածանքի, դեղահանության, սպանության և մահվան դառնությունը։ Մարդկային ակահ ու վայրագ հիշադիչներու անձնասիրությունեն դարված։ Այսօր հայոց ցեղասպանության ոգեգոճումը գծարայի միայն խաղաղության համար, որ պիտի շնորհե մեզի ապրիլ արժանապատվությամբ և ավետարանական սիրով, ինչպես որ մեզի սորվեցուց մեր հարուցյալ Փրկիչը Հիսուս Քրիստոս, որ սակայն մինչև այսօր կհալածվի և շատ անգամ մեզ մե։ Այո, այսօր ալ Հիսուս Քրիստոս դեռ կհալածվի ու կսպանվի իրեն հավատացած եղբայրներուն և քույրերուն մեջ։ Բայց անոնք ավետիսի, բարի լուրի զավակներն են, որոնց հասցեին հարուցյալ դերը գծայնե երանի ցեզի, երբ ցեզ նախադեն ու հալածեն իմ պատճառովս։ Ցնծացեք և ուրախացեք, որովհետև ձեր վարձատրությունը մեծ պիտի լա երկինքի առկայության մեջ։ Այսպես հալածանքներով հանդերձ մեզի խոստացված է հաղթանակը և պայլունաբական հավիտենական կյանքի մեջ։ Ուրեմն եկեք եղբայրներ և քույրեր, եկեք սիրենք ու զարգացնենք մեր հայրենիքը Լիբանանը քաղաքակրթությամբ, մարդասիրության, հյուրընկալության և առաքելության Լիբանանը։ Եկեք միասին աշխատենք խաղաղության տրոշին տակ, հավերժական մայրին տրոշին տակ, որ մնաց անսասան ու հբարտ բոլոր դժվարություններու տարերու ընթացքին։ Եկեք չարին դեմ պատերազմենք մեր միությամբ, մեր կարողություններով ու տրական գործունեությամբ, ոչ թե զենքով, այլ սիրով և խաղաղության մեր կյանքով։ Ամեն։